Այսօրելյան է ռեկել մոտս։ Այստեղ էլ է ռեկել։ Փաստորեն չի համբերել, հա, մինչև աշխատանքից գաս։ Եվ ինչ էր ասում։ Դե քեզ էր հարցնում, հետո էլ մի քանի բար խոսեցինք, գնաց։ Բայց ես եմ մեղավոր, ես պիտի ասեի այն, ինչ որ մտածում եմ։ Ինչի ինչ է ասել։ Դե ասում էր, որ ինձ սիրել է, տեղատվել, իսկ ես իրան խաբել եմ։ Իսկ ես պիտի ասեի, որ ինքն է իմ հետ խաղացել, որ ձևացրել է, որ լավ մարդ է, ոչ թե այն պատճառով, որ ինձ սիրում է, այլ որովհետև վախեցել է։ Պետելյան իրան լրիվ կորցրել է, գիտես։ Ու ոնց տեսնում եմ, ամեն ինչի իմ վերահսկողությունից դուրս է գալիս, հեչ լավ չի։ Հիմա այդ ալիքն էլ ամեն բան գիտի։ Կորած ենք, մամ։ Մտ հանգստացի, հա։ Ես գիտեմ, ինչ պիտի անենք։ Ես որոշել եմ հորդ ամեն ինչ ասեմ։ Ես չասեմ, ալիկը կասի, իսկ դա հեչ լավ չի, պետք չի, որ ալիկից իմանա։ Բայց այդ ժամանակ, երբ որ հորդ հետ կխոսեմ, հեչ պետք չի, որ դու տանը լինես։ Ավելի լավ գնաս դուրս հիմա, ես էլ տանը մնամ, մի հատ մտքերս հավաքեմ, հասկանամ, ինչ եմ ասում, ոնց եմ ասում, ոնց եմ բացատրում, որ ինքը հասկանա, թե ինչի համար եմ ես այդ բանը արել։ Մամ, ինչ ես ասելու։ Ասելու ես, տեսել ես ոնց է Աննան իր ամուսնուն սպանում ու նկարել ես, հա։ Ոնց ես ասելու։ Չհասկացա։ Սետ գիտեմ, որ հիմա ոչ ինձ ուզում ես տեսնել, ոչ էլ լսել, ու ես էլ քեզ չեմ ստիպում, բայց ուրիշ տարբերակ չկա, պիտի լսես, որովհետև ես վախենում եմ, որ չեմ հասցնի քեզ ասել այն, ինչ որ պիտի ասեմ։ Սետ, ես ուզում եմ դու իմանաս, որ ես երբեք չեմ ուզել քեզ նեղացնել, երբեք, ու չեմ էլ ուզել կորցնել, ու գիտեմ, որ հիմա հասկանում եմ, քո մեջ մարել է երևի այն զգացմունքը, որ ունեիր, բայց ուզում իմանաս, որ ես քեզ չեմ ուզել կորցնել, ուղղակի իմ կյանքը նենց դասավորվեց, այսինքն կյանքս ոչ թե նենց դասավորվեց, այլ գլխի վրա շուռ եկավ, ու ես հանգամանքների բերումով քեզ կորցրի, ոչ իմ ցանկությամբ, ոչ իմ կամքով, բայց ես քեզ կորցրի ու կորցրեցինք մեր այդքան մեծ սերը։ Հիմա չեմ ուզում քեզ ասել, թե ինչ եմ արել այդ քայլը, չէ, դրա համար չեմ հիմա քեզ այս ձևով ինչ-որ բան ասում, բայց ուզում եմ, որ ինձ դու վերջին շանս տաս քեզ տեսնելու ու բացատրելու։ Սետ, ես հետո չգիտեմ, ուր կլինեմ, հասկանում ես, չգիտեմ քո կյանքը ոնց կընթանա, բայց գոնե տենց կիմանամ, որ դու գիտես իրականում ինչ ա եղել, ու դու ինձ հասկացել ես, ու դեռ հույս կա, որ մի օր կարող ա ու ներես քո մեջ։ Ընդունում, Սետ, ես իրոք վախենում եմ, որ կարող ա չհասցնեմ, չգիտեմ, հետո նենց ա ստացվել, որ կարող ա նենց բաներ լինեն, որ ինձնից կախված չեն, ու կարող է էլ հնարավորություն չունենանք ընդհանրապես հանդիպելու ամբողջ կյանքում, ես վախենում եմ, որ կարող է չհասցնեմ։
Դելավ գոնե ժպտա, որ հասկանամ ասասներս իզուր չէր։ Որ ժպտամ կեղծա լինելու, ես չեմ ուզում քեզ խափեմ։ Վերադարձանք հին Աննային, հա։ Դու վախենալու բան չունես։ Դու ամեն ինչ ճիշտ ես արել։ Ու շատ լավա, որ պապատ գիտի։ Հաստատ ինքը քեզ ավելի լավ կօգնի, դե մեծ ակյանքը տեսածա։ Դու էլ խնդրում եմ, ստեղ ընդեղ ավել պակաս չխոսաս։ Հասկանում ես, չէ ինչ նկատի ունեմ։ Հա, գիտեմ ինչ ես ասում, հիմա թող գնամ, էլի խնդրում եմ, քանի չի եկել։ Ու մի բան էլ հիշի։ Ոնց որ դիտման բան ես։ Դե հա, մեղքը չեմ թաքցնում։ Վախենում եմ գնաս, էլ չգաս ու կարոտեմ քեզ։ Չես էլ ժխտում ասասներս։ Բայց մի բան հիշի, ես քո կյանքում լինելու եմ միշտ, դու էլ իմ, այդ փաստա, որ… Որը կար ու հիմա էլ չկարող։ Կլինի հիմա դու քեզ չխափես ու հայացքդ մի փախցրու, նայի աչքերիս մեջ։ Ռուբ, խնդրում եմ, էլի թող, վայ… Մինչև չնայես աչքերիս մեջ չեմ թողելու։ Ես մի օր վեր եմ կենալու, չէ, հոմիր սենց պարկած չեմ մնալու, ու այդ ժամանակ ես կգամ, էլ ստիպված չեմ լինի, զանգեմ, խնդրեմ… Ես եմ խնդրելու, որ դու գաս։ Դու խնդրելու ես, որ էլ չգամ։ Ես ստիպված ոչ մի բան չեմ անում։ Բանոր ասում էր, էլ չկա այդ փաստը։ Գոնե ջուր բեր խմեմ ես քո ջրից, Զովանը… Գնաց… Սետ, գիտեմ, որ հիմա ոչ ինձ ուզում ես տեսնել, ոչ էլ լսել, ու ես էլ քեզ չեմ ստիպում, բայց ուրիշ տարբերակ չկա, պիտի լսես, որովհետև ես վախենում եմ, որ չեմ հասցնի քեզ ասել, այն ինչ որ պիտի ասեմ։ Ինչ ես բերանը ջուր առել կանգնել, Սաթիկ։ Ինչ էիք խոսում։ Ռուսան, գնա քո սենյակ։ Սաթիկ, համբերությունս մի չափի։ Ինչ էիք խոսում։ Գագ ջան, ես կխոսամ, ես խոսում եմ, ես խոսալու եմ, Գագ, ես ուղղակի ուզում եմ, որ դու հասկանաս, հասկացի, որ ես դա մեր երեխու երջանկության համար եմ արել, Գագ, իմ ու քո Ռուսանի երջանկության համար եմ արել։ Սաթիկ, համբերությունս էլ չի հերիքում, ավելի պարզ խոսա։ Գագ ջան, ես… Ինչ։ Ես տեսել եմ… Ոնց է… Աննան Վարդանին սպանում, նենց է ստացվել, որ ես ներկա եմ գտնվել, Գագ։ Ինչ։ Ոնց սպանելա։ Կամ այդ ինչ կապ ունի երջանկության հետ մեր աղջկա։ Գագ, խնդրում եմ,
Կակջան, ես տեսել եմ, ոնց է Աննան Վարդանին սպանում, ու ինչ? Կակջան, ու այդ ամեն ինչը նկարել եմ. Ինչ է սորել? Մամ, ինչ ես անում ստեղ։ Մամ, քեզ ինչ եղավ։ Ես եմ եղավոր։ Ինչում ես դու եղավոր, ինչ ես ես վիճակում, մամ։ Ինձ այսօր ինչ եղելա արդեն հերիք ա, մամ ջան, կբացատրես ինչա կատարվում։ Ես եմ հեղավոր, ամեն ինչում ես եմ հեղավոր։ Մամ ջան, արի դուրս գանք խոսենք, հա, մի լացի, խնդրում եմ։ Հնդրում, Սեդ, ես իրոք վախենում եմ, որ կարողա չհասնեմ։ Չեմ, չգիտեմ, հետո նենց հաստացվել, որ կարողան նենց բաներ լինեն, որ ինձնից կախված չեն։ Ու կարողա էլ հնարավորություն չունենանք ընդհանրապես հանդիպելու ամբողջ կյանքում։ Ես վախենում եմ, որ կարողա չհասցնեմ։ Սոնի, ես հիմա ինչ անեմ։ Չգիտեմ, Սեդ, ես ինչ էր, ինչ էր ասում, որ կարող էլ չհասցնի, Սոն, ինձ թվում է բոլորը արդեն գիտեն։ Ինձ էլ ատենց թվում։ Ինչ էր խոսում, ես պետք է տեսնեմ Արեգին։ Եթե առաջ լիներ, կասեի գնատ ես, բայց հիմա… Հիմա ինչ, Սոն, լսեցիր ինչ էր ասում, տեսար Արեգը ինչ վիճակում էր, Սոնա… Դե դու չէիր ուզում մենակ մնայիր, հանգստանայիր բոլորից։ Չէ, Սոն, մեկա պետք է տեսնեմ, սիրտը շատ անհանգիստ է։ Դե չգիտեմ ինչ ասեմ, Սեդ։ Համջան, կասես հասկանամ ինչի համար ես լացում։ Մամ։ Արեն, Սեդան մեղավոր չի։ Ես եմ մեղավոր, որ ինքը թողել գնացել է։ Ինքը մեղջուն է։ Այսինքն… Այսինքն… Ես ամեն կատարվածի մասին Սեդան գիտի։ Ես ամեն ինչ պատմել եմ, ու ինքս խնդրել եմ, որ քեզնից հեռու մնա, որ քեզ հանկարծ չվնասի։ Չէ, մամ, չեմ հավատում։ Հավատա։ Դերես ինձ։ Մամ, ինչ ես ասում։ Դու հասկանում ես ինչ ես արել։ Հասկանում եմ, բայց… Բայց տղես հասկացի, ես… Ահա, որ վախենում էի, որ
քեզ այդ ամեն ինչը կվնասի։ Դու հասկացի ծնողի համար երեխուց կարևոր բան չկա այս աշխարհում ու երբ որ ծնողը հասկանում որ երեխեն վտանգված է, կողքի ոչ մի բանը չի նկատում։ Խնդրում եմ, արեք, կներես ինձ, ես եմ ամեն ինչ արել։ Մամ, բան մի ասա, բան մի խոսա, մամ, չեմ ուզում լսել, բան մի խոսա։ Կներես ինձ, խնդրում եմ, կներես ինձ։ Մամ, դու հասկանում ես ինչ ես արել, հա, հասկանում ես, որ իմ ու Սեդայի ճակատագրի հետ խաղացել ես դու։ Հասկանում ես, մամ, որ դու նենց ես արել, որ ես բաժանվել եմ Սեդայից, վիրավորել եմ Սեդային անիմաս տեղը, ինքն էլ քո արածի հետևանքով թողել ու գնացել է ուրիշի մոտ, դու հասկանում ես, մամ։ Հա, գիտեմ, գիտեմ, որ սխալ բան եմ արել, բայց դու հասկացի վախը նենց բանա, որ մտնում եմ արդու մեջ էլ շատ դժվար է դուրս գալիս, արեք ես վախենում էի, վախենում էի քո համար, Աննայի համար, վախենում էի, ու երևի վախը շատ ավելի ուժեղ էր, ես շատ թույլ կտնվեցի։ Համա, ինչ ես պատմել, ով է քեզ թույլ տվել, որ իմ փոխարեն որոշումներ կայացնես, ինձ փրկես, հն՞։ Ես կարամ իմ խնդիրների տակից դուրս գամ, մամ, ես կարամ իմ հարցերը լուծեմ, դու հասկացի հետ վերջապես, թե դու էլ ես արդեն մտածում, որ ես ոչ մի բան եմ, թե դու էլ ես արդեն են կարծիքին, որ ես ոչ մի բանի ընդունակ չեմ, մամ։ Ինչ ես խոսում, հիմա ինչ ես խոսում, տենց բան չկա, խնդրում եմ կներես ինձ, ինչ ես խոսում, տղես, տենց բան չկա։ Էն ինչ տեսնում եմ, ու զգում եմ, խոսում եմ, սխալ ես զգում, ու խնդրում եմ այդ տոնով մի խոսի, ես չեմ դիմանա, խնդրում եմ ինձ հասկացի, ես մայր եմ, ծնող կդառնաս կհասկանաս, որ երեխուց թանկուան ես աշխարհում չկա, մանավանդ մայրը կարող գժվի, որ հասկանա երեխեն վտանգվածը, սխալ եմ արել, խնդրում եմ ների ինձ, գիտակցում եմ, որ սխալ եմ արել, բայց դուք էլ եք սխալանում, ես ձեզ ներում եմ, չէ, խնդրում եմ ինձ ներեք, արեք, խնդրում եմ ինձ ների, ների, խնդրում եմ։ Այսինքն դու դրանով շանտաժ ես արել, որ աղջկան ամուսնացնես, հա՞։ Չեմ հավատում, ինչ ես խոսում, ես ինչ ես ասում։ Գակ ջան, խնդրում եմ հասկացի, ես էլ արել եմ մեր երեխու երջախության համար։ Ինչ ես արել երեխու համար, ինչ ես արել, խայտառակել ես, ոչ թե երջանկացրել, դու ես ինչ ստոր արարած ես, Սաթիկ, ինչ ստոր ես։ Գակու ջան, մի կորա, խնդրում եմ, մի կորա։ Դու ոնց ես մեր արժանապատվության հետ խաղացել, իմն էլ հետը հողի հետ ես հավասարացրել, մկսեն ինչ տղամարդա, որ կինը հարցերը լուծում են էլ ինչ միջոցներով, որտեղից քո մեջ այսքան չարություն, Սաթիկ, որտեղից, դու մարդկանց դժբախտություն օգտագործել ես իրանց դեմ, հա, ու քո կարծիքով դրանից բարի պտուղներ պիտի քաղեիր, հեսա, կողքդ կանգնածա, ամուսնացած, բաժանված ու դժբախտ, ես ես երջանկություն համարում, ես էին ուզում քո աղջկա համար, գոնե իրան հարցրել ես, գոհ ինքը, գոհ ես… Պապ ջան, Էրիկա, խնդրում եմ, չես տենում, մամա լավ չի… Դու ընդհանրապես լռի, դու պիտի ամաչես, գետինը մտնես, ոչ թե աչքերիս մեջ նայես ու խոսաս… Էրիկա, գագո… Գագ ջան, ես չէի կարանս տեյնա, եթե ոնց ա մեր երեխեն տանջվում, ճիշտ հասկացի… Ես մեր եմ, ես ամենի ճարել եմ իմ երեխու համար, կեզ տվումա, պտի նստեին այդ, թե ոնց այդ Սեդան իրա կյանքը տասավորում են մարդու հետ ում համար իմ երեխեն տանջվումա… Ու դու հնե խոսում ես, Սաթիկ, ինչքան համարձակություն ունես, ես ասել եմ Սեդայի անունը չտակ, երկուսդ է, Սեդան ձեր երկուսի համեմատ սուրբա, լսում ես, սուրբա… Ինչ պապ, ինչ պապ, ինչ ես ընգեմ մորդ խելքին, բալ ես,
Ինչ ես կյանքդ փչացնում, ամբողջ կյանքդ արչևում ա, ինչ ես թունավորում քեզ։ Ես կիղտը քեզ մորը դորի կհասցնի, հասկանում ես, եթե արդեն չես հասել, չնայած արդեն անցել ես էլ։ Պապ ջան, ես սիրում եմ Արեգի, ու չեմ կարում առանց իրա, հասկացի պապ, գիտեմ մամա մեղավոր ա, ես էլ եմ մեղավոր, որ մտա այդ խաղի մեջ, բայց խնդրում եմ Սեդայի մի արդարացրու պապ, ես եմ քո աղջիկը պապ ջան, խնդրում եմ, իսկ Սեդան գնաց առանց քեզ հաշվի առնելու պապ։ Ասեցի Սեդայի անունը չտակ, Սեդան ձեր երկուսից ա գնացել, այս ձեր երկուսից, որ չսպանեք, չխեղդեք իրան։ Գիտես ինչ գագո, մինչև ընտեց խոսալը հիշի ինչեր էր անում ինքը։ Սաթիկ, քո արածների համեմատը Սեդան սուրբ ա, լսում ես, սուրբ ա։ Արդենը տենց ա գագո, արդենը տենց։ Բա ո՞նց էիր ուզում, հա, արածիդ համար ճակատդ պաչեմ, շնորհակալություն հայտնեմ իսկ խայտառակելու համար։ Սաթիկ, զորով են զսպում, որ չխփեմ, չեմ տիրապետում, ավելովա կորի աչքիցս, չկվի։ Իսկ դու աղջիկ ջան, փորձի գոնե մի քիչ մաքրես քեզ, մի ձևքդ, ինչ որ մի տարբերակդի, մի փոքր մաքրի, թե չէ մորը տորը կընկնես, կկործանվես։ Հերիքա գագո, հերիքա, ինձ ինչ ուզում ես ասա, բայց երեխու ոչ մի բան չասես, ամեն ինչը ես եմ հանել, իմ երեխեն իրա մորն ա լսել, հիշի իմ երեխուն են դժբախտացրել, նվաստացրել, իմ երեխուն են խաբել գագո։ Լսի Սաթի, ձրերդ կտրի, ընդհանրապես չխոսաս, դու իրավունքություն ես երեխուն մոտ գաս, դու երեխուն կկործանես քեզ, ընդհանրապես պիտի զրկեմ երեխուս, ես երեխուն պիտի հեռու պահեմ քեզանից, լսում ես, եթե առաջ չեմ արա, հիմա պիտի էդի անեմ։ Դուրս է եկել, որ մենակ մնայք։ Շնորհակալ եմ քեզ։ Ես եմ քեզանից շնորհակալ, որ գալիս գնում ես։ Արդեն լավ ա դրամադրված, սկսել ա խոսել քայլելու մասին։ Տեսնում ես ինչ լավ ա անդրադառնում քո կել գնելը։ Սեմ, ես գնամ արդեն։ Ան, մի բան եմ ուզում քեզ հարցնեմ։ Հանգիստ հարցրու, ես որ պետք ա լինում, քեզ դիմում եմ, չէ՞։ Սեդայից տեղեկություն ունես։ Լսի, հասկանում եմ, որ քեզ ես հարցը տալը շատ սխալ է ու դու էլ ես երկու քարի արանքում, բայց… Չէ, Սեմ։ Լավ։ Սեմ, Սեդան Սոնային տանն ա, ու ոնց հասկանում եմ, ոչ մեկը չգիտի դրա մասին, ես տեսել եմ իրան, խոսել եմ հետո ու ինձ խնդրել ա, որ ոչ մեկին չասեմ։ Իսկ ոնց էր։ Վատ, շատ վատ էր ու… Մտածում եմ, որ դեռ ավելի վատ ա լինելու։ Այսինքն, ինչ կա, որ դենց ես ասում։ Էլ ոչ մի բան ասել չեմ կարող կներես։ Սեմ, ես Սեդային շատ եմ սիրում, ու ուզում եմ իմանաս, որ ինքը ես ամեն ինչի հետ կապ չունի, ուղղակի ամենաշատը էլ ինքը տուժեց, ու դեռ չգիտեմ ինչեր են լինելու։ Ան, ինչ-որ բան կա, որ դենց ես ասում։ Կներես, արդեն գնամ, հա։ Ներից, գիտակցում եմ, որ սխալ եմ արել, բայց դուք էլ եք սխալ անում, ես ձեզ ներում եմ, չէ,
Կնդրում եմ ինձ ներեք։ Արեք, կնդրում եմ ինձ ների։ Ների, կնդրում եմ։ Ասա, ուր պետք ակամ։ Ես քեզ պատասխանել էի նամակով։ Տեսա, Սեդա, բայց չէի սպասում, որ կհամաձայնվես։ Ես մտածում եմ, որ հիմա մեզ պետք է հանդիպել։ Սեդա, ես նոր եմ իմացել ինչ ա եղել ու շատ բաներ իմ համար քիչ առաջ պարզ ա դարձել։ Ու հիմա ավելի շատ եմ ուզում քեզ տեսնել ու բացատրել այն ինչ եղել ա ու այն ինչ կատարվում ա։ Արեք, ինչի ինձ ասացիր, որ վախենում ես չհասցնես։ Որ հեռախոսով ասելու բան լիներ, չէի քեզ ստիպի, որ հանդիպեինք։ Ես շատ եմ վախենում։ Ես զգում եմ, որ մեր հանդիպումը անհրաժեշտ է, Արեգ։ Վախենալու բան չկա, ես հիմա արդեն գալիս եմ քո հետևից։ Լավ։ Ջան, ինչի ես լացում։ Արի, կրկեմ քեզ։ Ես կխելագարվեմ, եթե ձեզ հետ մի բան պատահի։ Եթե քո հետ մի բան պատահի, ես ուղակի կխելագարվեմ։ Մամ, ինչի ես տենց բաներ մտածում, ախր միշտ դու ես լավը մտածել, ասել ես, որ ամեն ինչից ելք կա, ինչի ես տենց բաներ խոսում հիմա։ Չգիտեմ, վախենում եմ, արդեմ, կարող եմ պահիտակ վախենալ, մի քիչ թույլ լինել, բայց կներես պալես, որ քո հետ տենց վատ խոսեցի։ Ամ, ես քեզնից չեմ էլ նեղացել, ես հասկանում եմ քեզ։ Չէ, ես իրավունք չունեմ, ես ծնող եմ ու ծնողը պետք ա միշտ երեխուն ամեն ինչ բացատրի, հասկանա։ Մամ, ուրախ, որ հետ էի խոսում։ Դրա համար ես այս վիճակում։ Չէ, ուղղակի ահա որ զայրացած եմ ինքս իմ վրա։ Գիտես ինչ։ Ինչի, մամ։ Որ ես տենց ուժեղ լինելով թույլ տվեցի, որ Սաթիկի նմանը ներխուժի մեր ընտանիքը։ Ոլորիս խառնի իրար, խնդիր դեր մեզ ստեղցի։ Ես մեղավոր եմ, ուժեղ չգտնվեցի, ու ձեզ չկարողացա պաշտպանեի։ Մամ ջան,
Մենք բոլորս ենք վախեցել Սաթիկից։ Ու ես քեզ նորից եմ ասում, ես ամեն ինչի միակ մեղավորը չփորձես։ Չփորձես նման բան ասես։ Աննա, դու մեղավոր չես։ Դու որպես քույր ճիշտ ես վարվել։ Դու փորձել ես աղբորդ պաշտպանես։ Ամեն ինչ ճիշտ ես արել, ուղղակի դեպքը պատահելա, ոչ մեկ կապահովագրված չի նման բանից։ Ուղղակի մենք բոլորս ապրում ենք մտածելով, որ դժբախտությունը երբեք չի թակի մեր դուրը։ Բայց դա ստացվել է։ Ես դու նենց կյանքով ես ապրել, որ քեզ մեղադրելը դա ուղղակի չի կարելի։ Չփորձես քեզ մեղադրես, դու ամեն ինչ ճիշտ ես արել։ Պաստորան, արդեն բոլորը ամեն ինչ գիտեք, շատ ավելի լավ։ Ուրեմն կխոսենք հնարավորինս պարզ։ Չգիտեմ էլ ինչ ասեմ, ոնց ասեմ, որ ես սեղածը բացատրեմ։ Դու հիմա ոչ մի բան բացատրելու չունես։ Ես ամեն ինչի հեղինակը Սաթիկն է, ու Սաթիկը պիտի խոսի։ Այդ կապ չունի, ես ու դու կխոսանք։ Չէ, ոնց կապ չունի։ Դու ոչ մի բան չգիտես, դու ոչինչից տեղյակ չես։ Իմ ընտանիքն է, ես եմ պատասխանատուն։ Հասկացա, Գագիկ, բայց ես հարցեր ունեմ տալու, որոնց պատասխանը դու չգիտես։ Դու քանի գլխանի ես, որ իմ երեխուն շանտաժ ես անում, հա՞։ Քեզ հետ եմ խոսում, ինչ տենց միանգամից համես դարձար։ Քո երեխեն մարդ ասպանել, եկել ես երկրորդական հարցերից ես, հա՞ խոսում, ալիկ։ Ձերդ կտրի։ Սխալ եմ ասում, Գագո։ Որն է երկրորդական։ Են, որ այսքան ժամանակ իմ ընտանիքը քո ցանկությամբ ապրել, հա՞, դու դա համարում ես երկրորդական։ Կարո՞ղ է գիտես ալիկը մեռելա, որ թողնի այդ խայտառակությունից տունը քանդվի ալիկի։ Չես էլ ամաչում, մենք իրար այդ սեղան ենք նստել, գնացել ենք միմյանց տուն, բարեկամաբար իրար աչքերի մեջ ենք նայել, ու այդ ամենից հետո էսպես։ Լավ, լավ, դու չես ամաչում, դու կարող ես հիշել գոնե մի դեպք, որ ինձնից ինչ-որ բան խնդրեք ու չստանաք։ Եղելա մի դեպք, որ իմ օգնության կարիքը զգաք ու ես ձեռք չմեկնեմ։ Եղելա նման դեպք։ Գագի, գուցե դու խոսես, կինդ լալկվել է արդեն։ Ինչ ասեմ, Ալիկ ջան, բան էլ չկա ասելու։ Ինչ ասում ես, ճիշտ ես ասում տեղին։ Լավ, դու հիմա չես ամաչում, որ ամուսինդ գլուխը կախ կանգնել է իմ առաջ։ Չես ամաչում։ Չես ամաչում, որ ջահել երեխաների կյանք ես խորտակել։ Չես ամաչում։ Ալիկ, իմ Ռուզանն էլ ջահել երեխա։ Դու հենց առաջինը քո երեխու կյանքն ես խորտակել, քո։ Ես չեմ ասում Սեդայի մասին, որ ես ամեն ինչից անտեղյակ մեկը, որ այսքան բան պիտի չիմանար, բայց եղավ ես պատմության մեջ։ Դու առանց ամաչելու մի քանի ջահել կյանք ես խորտակել, դու կին ես, մայր։ Մայրը բնազդաբար ուրիշի երեխաներին տեսնելիս գրկում ու փորձում ա պաշտպանել, դու դա ոնց կարողացար անել։ Լավ, բա դու Ալիկ ջան, ես հասկանում եմ, որ իմ ընտանիքի արարքը ներում չունի, բայց ես ես հարցով կզբաղվեմ, չգիտեմ էլ ինչ ասեմ,
ոնց ասեմ, որ ներես։ Ներեմ? Ոնց ներեմ, Գագիկ? Ոնց ներեմ, կասես? Ներում են այն, ինչ զղջման արժանի է, դու էստեղ զղջման ինչ-որ մի բան տեսնում ես? Ոնց կարող եմ ներել, երբ երեխայիս ճակատագրի հետ է խաղացել, ոնց ներեմ? Դու էլ հայր ես, դե ասա ինչ կան է իր նման դեպքում, ոնց ներեմ, մոռանամ? Սաթիկ, հեռախոսդ բեր, այն ինչ-որ նկարել ես տեսնեմ։ Սպասում ես, որ համոզեմ, բեր հենց հիմա հեռախոսդ։